Հայրենասիրությունն սկսվում է հայրենաճանաչողությունից։ Հայրենաճանաչողությունը սկսվում է հայրենիքի պատմության ուսումնասիրությունից։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, այսօր գտնվում ենք Պտղնիի տաճարում, հայկական ճարտարապետության գոյակերտ կառույցներից մեկը, որի մասին ցավոք սրտի քիչ բան է հայտնի, բայց ինքը իր հարդարանքով, իր կառուցվածքով ոչ միայն ճոխ է, այլ նաև բազում առացվածներ ունի իր մեջ պահած։ Եկեք միասին բացահայտենք տաճարը, տեսնենք ինչ ունենք Պտղնիի տաճարում։ Համեցեք միասին ճամփորդենք։ Տաճարը կոչվում է Պտղնիի տաճար։ Անվանումը հուշում է, որ սա նախաքրիստոնեական շրջանում մեհյան է եղել եւ նվիրված պտղաբերության մայրության աստվածուհուն Անահիտին։ Քանի որ եկեղեցու մասին շատ քիչ բան է մեզ հայտնի, ինչպես նաեւ նախաքրիստոնեական շրջանի մասին, մեզ մնում է միայն սիմվոլներից դատել, այստեղ ինչ եղել, իսկ սիմվոլներով հարուստ է այս տաճարը։ Մենք մեր հաղորդաշարի ընթացքում ձեզ բազում նման սիմվոլներ ենք ցույց տվել, որոնք կան ամենուր, ամբողջ Հայաստանում։ Այսօր էլ մենք դա կտեսնենք։ Եվ սրանք ընդհանրական են, եթե ընդհանրական են, ունեն ընդհանրություններ, պատահականությունների արգասիկ լինել չի կարող։ Իդեպ կարդացի միտեղ, որ այս սիմվոլները դա քարագործ վարպետների եւ ճարտարապետների նշանն են։ Այդպես չի կարող լինել, որովհետև այս սիմվոլները կրկնվում են տարբեր դարաշրջանում կառուցած տարբեր կոթողների վրա։ Եվ խնդիրն այն է, որ ինչպես է հայտնվում նախաքրիստոնեական ազգային հեթանոսական տաճարի վրա եղած սիմվոլները քրիստոնյա եկեղեցու, քրիստոնյա ճարտարապետության մեջ։ Տեսեք, երբ քրիստոնեությունը ընդունեցին 301 թվականին, մեր բոլոր ազգային տաճարները կործանվեցին, մենք քարուքանդ արեցինք դրանց, բայց այդ քարերը չտարանք Սևանալի շթափեցինք, այդ քարերը մնացին տեղում եւ տասնամյակներ կամ հարյուրամյակներ անց այդ քարերով կառուցում են եկեղեցի եւ այդպիսով այդ սիմվոլները հայտնվում են քրիստոնյա ճարտարապետության մեջ արդեն հիմնականում որպես զարդեր։ Ահավասիկ խաղողը, որը մենք ունենք որպես Անահիտ դիցուհու սիմվոլ, հայտնվում է շատ եկեղեցիների արտաքին հարդարանքում։ Տաճարը երկու մուտք ունի, հարավային եւ հյուսիսային կողմերում, եւ տեսնում ենք այստեղ գեղեցիկ շքամուտք է եղել եւ վերևի քիվի վրա պատկերներ կան, վերևը արդեն առաքյալների պատկերներ են, իսկ այդ քիվի երկու կողմերում աշխարհիկ պատկերներ են։ Ձախ կողմում, որտեղ որսի տեսարան է, պատկերված է իշխան Մանվել Ամատունին, առյուծ է որսում։ Աջ կողմում մենք տեսնում ենք նրա որդուն, Սահակ Ամատունուն, քիվի մյուս կողմում։ Եվ այստեղ տեսնում ենք հետաքրքիր պատկեր, առյուծը պարկած է արմավենում տակ։ Նման պատկերներ շատ են եղել, որ սակայն ցավոք սրտի չեն պահպանվել, բայց կրկնում եմ, դրա փոխարեն շատ հարուստ սիմվոլներ ունենք։ Եկեք մոտենանք միասին դիտենք։ Ինչպես ասացի, պատկերված են Մանվել եւ Սահակ Ամատունիները, հայր եւ որդի առյուծ են որսում։ Ամատունիները Հայաստանում հաստատվել են վաղ միջնադարում եւ վաղ միջնադարում մեծ էական դերակատարություն ունեցան Հայաստանի պատմության մեջ։ Նրանց են պատկանում Արարատյան երկրի մի հսկա զգալի մասը եւ Ամատունիներին է պատկանում հազարապետության պաշտոնը Արշակույնների թագավորության ժամանակ։ Թերևս սպարապետության պաշտոնից հետո երկրորդ մեծ գործակալությունը միջնադարյան Հայաստանում։ Ինչ վերաբերվում է
առյուծների որսին։ Մենք Հայաստանում էլի ունենք նման պատկերաքանդակներ, առյուծի որս պատկերող Ահավասիկ Նորավանքի եկեղեցու գավիթում, որտեղ Սմբատ Օրբելյանը առյուծ է որսում։ Այո, Հայաստանում առյուծներ եղել են։ Եվ այդ մասին բազում վկայություններ կան։ Իսկ վերջին առյուծը 1829 թվականին Մասիսի լանջերին որսացել են ռուս զինվորականները։ Հայկական առյուծը, որը ի տարբերություն աֆրիկյան առյուծի իր չափերով փոքր է եղել, բայց ունեցել ենք մինչև 19-րդ դարի կեսերը։ Կոնկրետ եկեղեցին պատկանում է գմբեթավոր սրահների թվին։ Այստեղ շատ հետաքրքիր առանձնահատկություն կա, եկեղեցու ներսում հետաքրքիր պահոցներ են եղել։ Ահա հյուսիսային պատում, հյուսիս-արևմտյան կողմում մենք տեսնում ենք քարը հանած է, այստեղ պահոցներ մի քանի հատ են եղել եւ որտեղ պահել են գրքերը կամ սրբազան անոթները թշնամու աչքից հեռու։ Եվ նաեւ այս կողմերում ունենք այս պահոցներից։ Եկեղեցու մասին ցավոք սրտի քիչ բան է հայտնի, երբ է ինքը ավերվել, երբ է դադարել գործել, պատմությունը այդ մասին լռում է, բայց դրա փոխարեն շատ խոսացող սիմվոլներ ունենք այստեղ։ Եկեք տեսնենք ինչ կա։ Ահա տեսնում ենք բազում սիմվոլներից մի քանիսը այստեղ կան, նախ սվաստիկան, խաչ պատերազմին հայկական, տարբեր թևեր ունի, տարբեր ուղղվածություն ունի, նույն եկեղեցում մենք սա հանդիպում ենք գրեթե ամբողջ Հայաստանի տարածքում, ինչը վկայում է նախաքրիստոնեական շրջանում Վահագն Աստծո պաշտամունքի մասին։ Այսինքն այստեղ միաժամանակ կարող էին լինել թե Անահիտի, թե Վահագնի, թե Տիր Աստծո պաշտամունքը խորհրդանշող տաճարներ, որոնց այդ քարերով հետագայում 5-րդ դարի վերջին, 6-րդ դարի սկզբին կառուցվել է այս եկեղեցին։ Եվ այդ խոսացող սիմվոլները պատմում են մեզ հենց դրանց մասին։ Տեսնում ենք ծրարատիպ պատկերներ, որ բազում տեղեր հանդիպում են մեզ, ինչպես նաև առանձին տառեր, աստղը, 8 թևանի աստղը, առանձին տառեր, եռանկյունաձև քրմի նշանը խորհրդանշող սիմվոլներ։ Սրանք այս տաճարում ամենուր են։ Բայց եկեք գնանք տեսնենք տաճարի հյուսիսային պատին, ինչ հետաքրքիր սիմվոլներ կան եւ իջանակնկալներ ունենք։ Տարեր են սրանք, շատ նման են Գ-ին, A-ին, Ո-ին, Ž-ին, D-ին, բազում նման տարեր դարձյալ շատ տաճարների մեջ հանդիպում ենք։ Գուցե դրանք նախամաշտության գրային համակարգերից մեզ հասած առանձին պատառիկներ են։ Տեր գիտությունը կասի այդ մասին իր խոսքը։ Եվ այստեղ մենք տեսնում ենք հետաքրքիր քարեր, որ փորել են, սա ինչ նշանակություն ունի։ Կարծում եմ, որ սրանք ուխտավորներն են իրանց հետքը թողել տաճարում։ Սա խորհրդանշում է ժամանակին Տիրի պաշտամունքը։ Տիրը ոչ միայն դպրության հովանավոր Աստվածն էր, այլ նաև երազամույն Տիր էր կոչում, երազների հովանավոր Աստված։ Եվ յուրաքանչյուր ուխտավոր սրբավայր գնալիս մի իղձ նպատակ կամ երազանք է պահում իր մեջ։ Եվ այդ նպատակի համար իր փոքրիկ հետքն է թողել քարով եւ գնացել։ Սրանք նույնպես նախաքրիստոնեական շրջանից են մնացել։ Եկեղեցին քրիստոնեություն առհասարակ երազներ, գուշակություններ չի ընդունում եւ ցանկացած տաճարում եկեղեցում, որտեղ դուք հանդիպում եք նման հետքեր, նշանակում է, որ դա գալիս է նախաքրիստոնեական շրջանից, երազամույն Տիրի պաշտամունքից։ Հիմա եկեք եկեղեցու հյուսիսային արտաքին պատի հարդարանքը տեսնենք։ Տաճարի հյուսիսային արտաքին պատը դարձյալ հարուստ է հարդարանքով։ Մենք տեսնում ենք այս քիվի վրա արդեն նռան պատկերներ են, դարձյալ Անահիտի սիմվոլներն են։ Հետագայում քրիստոնեությունը նուռը վերագրեց Մարիամ Աստվածածնին։ Նուռը դա միակ պտուղն է, որ երբ կիսում ես, բացում ես, պտուղը չի վնասվում։ Մարիամը հղիացավ, ծնեց Հիսուսին, բայց մնաց կույս։ Այդ պատճառով էլ քրիստոնեությունը նուռը վերագրեց Մարիամին։ Իսկ նախաքրիստոնեական շրջանում թե խաղողը, թե նուռը խորհրդանշել են մայրության եւ պտղաբերության Աստվածուհուն Անահիտին։ Բայց ամենահետաքրքիրը, ամենակարևորը թերևս այստեղ է։ Նախ խոսենք այս փոսերի մասին։ Տաճարի հիմքում բազում նման փոսեր կան։ Իմ կարծիքով սրանք խնկամանի դեր են կատարել։ Երբ ուխտավոր եկել է տաճար, հեթանոսական շրջանում խունկ է ծխել։
Եվ այս պատին տեսնում ենք բազում հետաքրքիր սիմվոլներ, որը դարձյալ տարբեր տեղերում մենք ունենք հանդիպող սվաստիկայի ծրարատիպ սիմվոլները եւ ահա այս սիմվոլը, որ տաճար է խորհրդանշում։ Սա հանդիպել է Մուխտասարի ժայռապատկերներում, Գեղամա լեռների ժայռապատկերներում։ Իսկ ահա այս սիմվոլները մեզ պատմում են տաճարի նախաքրիստոնեական շրջանի բուն էության եւ նշանակության մասին։ Այս կլորը, որ տեսնում եք, կին է խորհրդանշում կանացի արգանդը, իսկ սրանք տղամարդ սերմը։ Երևույթ հոտա լեզուներում սեքս է կոչվում, հայերեն ավելի դիպուկ է կենակցել, կյանքը կցել, տղամարդու եւ կնոջ կյանքը կցել, որից արդեն պտղաբերումն է լինում։ Պտղաբերումը, որի համար է տաճարը կոչվում է պտղնի նվիրված Անահիտ Աստվածուհուն, պտղաբերության եւ մայրության Աստվածուհուն։ Եվ ժամանակին գուցե այստեղ եկել են այն կանայք, որոնք խնդիր են ունեցել պտղաբերության, եկել են իրենց ուխ տարել են տաճարին, խունկ են ծխացել, իրենց նշանը թողել տաճարի վրա եւ գնացել։ Թող ձեր բոլորի ուխտի կատարածվի, թող ձեր բոլորի բոլոր լավ նպատակները իղձերը իրականանան։ Դեռ կհանդիպենք Հայաստանի քիչ հայտնի եւ բայց փառահեղ գեղեցիկ հուշարձաններում։ Առայժմ գտե